վերջին երկու տարում շատ ենք խոսել Հայաստանում ազգային ավիափոխադրողի մասին, ազգային ավիափոխադրող ունենալը եւ ռազմավարական առումով եւ տնտեսական առումով շատ կարեւոր է։ Վերջերս եվրոպական կառույցների կողմից հակացական ավիացիայի կոմիտեին ուղղված այս պատժամիջոցները եւ այլն նորից թեժացրեցին այդ քննարկումները։ Ինչ ես կարծում, ինչ պոտենցիալ ունի Հայաստանը սեփական ազգային ավիափոխադրող ունենալու հարցում, արդյոք մենք կարող ենք մեզ թույլ տալ դա։ Այս իրադարձությունները, որոնք եղան քաղաքացիական ավիացիայի կոմիտեի շուրջ, բավականին մեծ խնդիրներ բերեցին մեր համար, որովհետև հիմա խոսացումը ոնց որ լիցենզիայի չեն ձեռքել, բայց իրականում ոչ մի լիցենզիայի չեն ձեռքել, ուղղակի երբ այդ պատժամիջոցները առաջացան Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի կոմիտեի դեմ, դրանից հետո ինչ ավիաուղևորը փոխադրող գրանցվի Հայաստանում, արդեն դա չի կարողանա թրիչքներ իրականացնի դեպի Եվրոմիություն, քանի որ կոպիտ ասած ինչն են գործառույթները այդ կոմիտեի, ապահովել թրիչքների անվտանգությունը, ապահովել ինչ-որ նորմերը, որոնք դրվում են ավիաուղևորը փոխադրողի առջև, բայց ենթադրենք դա ժամանակի հարց է, կարգավորի կոմիտեն, նաև երևի Եվրոմիության աջակցությամբ, բայց մենք ունենք պոտենցիալ ունենալու ազգային ավիափոխադրող, որը կարող է օրինակ Եվրոպա թռիչքներ իրականացնել։ Մենք պետք է ապացուցենք նորից հանրությանը, միջազգային, կոպիտ ասած, որի ներկայացուցիչն է, ներկայացուցի մասը կազմում կոմիտեն, որ մենք կարող ենք ապահովել անվտանգ թռիչքները, մարդկանց կյանքերը վտանգի տակ չդնելով։ Էտա, մեր խնդիրը հիմա սա է, որպեսզի դա ապացուցենք։ Խնդիրները առաջացան այդ ավիացիայի կոմիտեի չվստահելու պատճառով, հա, միջազգային հանրության կողմից, որի ներկայացուցիչն է ձեռքել այդ լիցենզիայից։ Բայց եթե մի կողմ դնենք այս իրավիճակային խնդիրները, որոնք տենց առաջացել են ինչ-որ սխալ կառավարումից, սխալ ընկալումից, թե գործառույթները, որոնք են այդ կոմիտեների, մենք ունենք մեծ պոտենցիալ։ Ու այդ պոտենցիալը բավականին, չեմ ասում հեշտ է, որովհետև մեկը այդ մեծ ներդրումների հարցն է, բայց դրա մեկտեղ պետք է ասեմ, որ այդքան մեծ ներդրում չի, եթե նայենք վերջում մենք ինչ կարող ենք ստանալ այդ ուղևորը փոխադրող կազմակերպությունը Հայաստանում դնելու։ Մեր այդ պոտենցիալը ինչու՞ն է արտահայտվում, որոնք են մեր մրցակցությունը, որովհետև մենք արդեն տարածաշրջանում ունենք շատ լուրջ ընկերություններ, թուրքական, արաբական ավիաներ, մեր առավելությունները ո՞նք։ Մեր առավելություն համար 1 դա աշխարհագրական դիրքն է։ Մենք գտնվում ենք հենց այն հատվածում աշխարհագրական, ու նաև 4 քաղաք մտնում այդ տարածաշրջանի մեջ, որտեղ հնարավոր է Ավստրալիայի տարածաշրջանից, այսինքն դա հարավ-արևելյան Ասիանն է պլյուս Ավստրալիան, Նոր Զելանդիան է, իդեպ նույնիսկ Նոր Զելանդիան փակում ենք այդ աշխարհագրական դիրքով, այդ տարածաշրջանից դեպի Եվրոպա չվերթներ կայացնել մեծ line fuselage-ով, line body-ով, ինքնաթիռներով, որ նրանք հասնեն դեպի Հայաստան, ու հաբային պայմաններում, այսինքն մենք ստեղծում ենք ստեղ hub, տարանցիկ aeroport, օտանավակայան, ինչից հետո փոքր ինքնաթիռներով, midgin body-ով ինքնաթիռներով արդեն նրանք գնում են դեպի Եվրոպա։ Օրինակ արաբները, որոնք արդեն մի 10 տարուց, հա 10 տարի տարուց ավել արդեն այնպես գերիշխում են միջազգային ավիաուղևորը փոխադրումների շուկայում, մեծ երիակը արաբական, Էտիհադը, Քաթարը ու Էմիրատսն, նրանք մեծ ինքնաթիռներով հասնում են Ավստրալիայից, Ասիայից ուղևորներին դեպի իրանց հաբերը, Դուբայ, Քաթար, հա, Դոհա, Դուբայ, Քաթար, ու այնտեղից արդեն նույն մեծ ինքնաթիռներով թռչում են դեպի եվրոպական մեծ քաղաքներ։ Իրանք փոքր ինքնաթիռով թռնելու հնարավորություն չունեն։ Չէ, որովհետև այդ միջին փոքր նկատի ունեմ, փոքր կան մեծ small body, կա արդեն միջին։ Հիմա միջին ինքնաթիռներով Boeing 737, Airbus A320, 321, այդ օթանավերով նրանք
հնարավորություն չունեն հասնեն դեպի Եվրոպայի քաղաքներ այնքան, որպեսի փագեն փոքր քաղաքներ, այսինքն նրանք գնում են մեծ ինքնաթիռներով դեպի ինչ-որ նույն եվրոպական հաբերը, դա լինի Փարիզ, Ֆրանկֆուրտ, Ֆրանկֆուրտը մեծ հաբը, Լոնդոն եւ այնտեղից արդեն ծրում են տարբեր քաղաքներով։ Բայց նույնը կարելի անել փաստորեն Ստամբուլի։ Չէ, Ստամբուլ ունի հակառակ խնդիր, նրանք մինչև ասիական ուղությունը ամբողջովին չեն փակում։ Բավականին հետաքրքիր հետազոտություններն են արել թուրքերը ու հասկացան, որ Թուրքիայի արևմտյան կողմը չի կարողանում փակել այդ ասիական ուղությունը։ Քանի որ դե ես ասացի, մեր տարածաշրջանի 4 քաղաքը, կարամ մատն նշեմ, չէ՞, Թեհրան, Երևան, Թիֆլիս, Բաքու, ունեն այդ հնարավորությունը։ Ամենամեծ սխալը Հայաստանում, որը ամեն անգամ կրկնվում է մեր գործարարների կողմից կամ այն մարդկանց կողմից, ովքեր փորձում են ավիացիոն շուկայում ինչ-որ դերակատարում խաղալ այստեղ, դա այն է, որ փորձում են ընկերություն բացել, որը թռնելու է կետից կետ, point to point։ Point to point Հայաստանում չի աշխատի։ Այսինքն, ստեղից վերցնում են, ստեղից Երևանից, օրինակ Բեյրութ, Երևանից Վարոնեժ, Մոսկվա, ինչ որ անհասկանալի ուղություններն են բացում ու ասում են, որ մենք հայերի համար ենք աշխատում, մենք հայս փյուրքի համար ենք աշխատում։ Չի աշխատի դա, ու դա միշտ լինելու է դոտացիոն պրոյեկտ։ Մեր սպյուրքը, մեր բնակչությունը ամբողջովին, նույնիսկ եթե թռնի այդ ամեն ինչով օգտվի, մենք մրցունակ չենք լինի, որովհետև մենք բնակչությունով փոքր երկիր ենք եւ մեզ պետք են այնպիսի խելամիտ լուծումները, որ բիզնեսը լինի Հայաստանում, իք շուկան լինի ամբողջ աշխարհը կպցնենք, կապենք իրար։ Բայց այստեղ մի հատ ուրիշ խնդրեմ կա։ Ինչքանով հայկական ավիակամպանիային կհաջողվի ստանալ մուտքի հնարավորություն եվրոպական կամ ասիական հայտնի аэроպորտերում, այն որ դա շատ փակ եւ շատ մրցակցային շուկա է, շատ հեշտ չի ստանալ մուտք որևէ аэроպորտում։ Այստեղ ցանկացած аэроպորտ, ցանկացած բիզնեսում դու եթե առաջարկում ես այն պայմանները, որոնք մրցունակ են ու որոնցով դու ինչ-որ առավելությունն ես տալիս, եթե մոնոպոլիան, եթե ինչ-որ տենց կոպիտասս ոնց ասեմ, եթե այնտեղ ինչ-որ կոռուպցիոն սխեմաներ չկան, իսկ ու իրականում կոռուպցիոն սխեմաներ ամենտեղ էլ կան, բայց նաև կա մեր аэроպորտների շատ ծանրաբեռնվածության ֆակտոր։ Չէ, ծանրաբեռնվածությունը ըստ կապ չունի, իրանք մեկը տենց 70%-ից ավել չեն աշխատում։ Հիթրոն կարա ինչ-որ տենց մաքսիմալ բաներ գրանցի, մաքսիմալ զբաղվածություն ցուցացի Ֆրանկֆուրտը 1-1, բայց մեզ պետք չի հիմա ոչ Հիթրոն, ոչ Ֆրանկֆուրտը, մեզ պետք են փոքր քաղաքները եվրոպական։ Այսինքն նաև կարան իրականացվեն դեպի մեծ հաբերը եվրոպական չվերթները, բայց մեր միտքը հիմա հենց մեր ռազմավարությունը ավիացիոն շուկայում պետք է լինի հենց եվրոպական, եւ այդ վերաձև ծրել Երևանից Ասիայից եկած ուղևորներին եվրոպական ամենա հնարավորինս շատ քաղաքներով, որովհետեւ այդ բան, այդ ուղությունները, որոնք այն Ֆրանկֆուրտ եւ այլն ինչ մասին խոսացվել արդեն, դա արդեն կա արաբական ընկերությունների կողմից, դա իրականացվում ու իրանք մրցունակ չեն։ Օրինակ համար ես ասեմ, ինչ ա եղել անցյալում, որ նոր առաջացան այդ արաբական կոպիտասան սկսվեց էքսպանսիան դեպի ավիացիոն շուկան, եվրոպացիկ, եթե ճիշտ եմ հիշում, եվրոպացիկ մեկ էլ Օբամայի ադմինիստրացիան սկսեցին հակադեմպինգային հետազոտություն, որպեսի ստուգեն ինչքանով դեմպինգը իրականացում արաբական ընկերությունների, արաբական պետությունների կողմից, որովհետև այնտեղ շատ հսկվող է տնտեսությունը, ու այնտեղ ոնց որ երեք հարցադրում է եղել, առաջինը թե դոտացիաներ կան թե չէ, երկրորդը վարելիքի գինը զգալիորեն ավելի էժան է իրանց համար թե չէ, ու աշխատավարձները, հա, աշխատորձ այդ cabin crew-ի աշխատավարձները, ու երեք հարցադրումնով նրանք ստացան բացասական պատասխանը, մենակ վարելիկի ծախսի, չէ, դեմպինգը ներք չի եղել ըստ այդ վերլուծության, չեմ հիշում McKinsey-ը անում թե ով էր անում, չեմ հիշում, բայց բանը ստուգեցին
պարզվեց, որ չկա դեմպինգ այնտեղ։ Մենակ վարելիքի գինը մի փոքր ճնչին ավելի էժան է եղել, իսկ աշխատավարձները, այսինքն այդ աշխատող մարդկանց այնտեղ ստյուարդները եւ այլ այդպես օտաչուները ավելի բարձր են եղել, քան թե եվրոպական ընկերություններում։ Ու հետո պարզվելա, որ նաեւ աշխատեց այն գործոնը, որ եվրոպական ու ամերիկյան ընկերություններում բավականին շատ են պաշտպանված։ Դե կիսա սոցիալիստական համակարգը այնտեղ պարզա, որ այդ սթրայքները, աշխատողների իրավունքները, բողոքները, հա, եւ այլը, ու չեն կարող մի ինքնատիրի վրա աշխատումը 3 անգամ ավելի շատ մարդ կոպիտ ասած, քան թե արաբների մոտ։ Դա էր հիմնական պատճառը, ու պլյուս աշխարհագրականը, որ իրենք հապ ստեղծեցին, ու մեծ ինքնատիրներով, long body ինքնատիրներով հասնում են օրինակ Դոհա, Դոհայից ուղարկում են Եվրոպա։ Հիմա մենք հնարավորություն ունենք ավելի լավ պայմաններ առաջարկենք համաշխարային ավիացիոն շուկայում։ Իսկ ի՞նչ նախանգարում, որ հիմա չի ստեղծվում։ Ի՞նչ նախանգարում, ասեմ, սկզբից այդ նախագծի համար պետքա ունենանք միջազգային պարտներ։ Մենք պիտի գործընկեր ունենանք, քանի որ այստեղ արդեն առաջանում են հարցը եղել է, չէ՞, կոռուպցիոն։ Ես հարցնում արդյոք մուտքի հնարավորության խնդիր, առաջանա թե չէ։ Կարաչանա, եթե լոբինգ արվի արաբների կամ այլ տարանցիկ տրիչքներ իրականացնող Թուրքիան, ասում, այդքան մրցակից չի, քանի որ իրանց հիմնական հաբը Ստամբուլում է։ Չեմ ուզում ինչ-որ ավել պակաս մտքեր տամ, դրա համար կլռեմ այդ պահով, բայց հիմա մենք պետք է շատ արագ մտնենք այդ շուկա, քանի որ այդ շուկայում ամեն անգամ փոխվում է ամեն ինչ, ու ինքը ոնց որ արդեն մի 20 տարուց երկու անգամ, չէ, մի 10 տարուց երկու անգամ շատանալու է, մեծանալու է ավիացիոն շուկան, որովհետև ուրիշ ճանապարհները արդեն ծամակային եւ ծովային ճանապարհները բավականին անհետաքրքիր են դառնում։ Մենակ, հա, հիմա հետո դա պատմական տենդենց է, ամեն 10-15 տարի կգնապատկա։ Հա, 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 չէ, բայց այդ հենց ավիացիոն շուկան այսպիսի հատկություն ունի, որտենց արագ աճում է։ Չէ, ես հենց ավիացիոն շուկայի հետ եմ, որ ամեն 10-15 տարին կգնապատկվում է։ Մի հատ խնդիր, եթե մենք ունենք լավագույն աշխարհագրական դիրքը, մենք ռացիները եւ ադրբեջանցիները, ըհը, այսքան ժամանակ ինչու չի ստեղծել այդ ընկերությունը, եթե դա կրա դառնա փաստորեն միլիարդների շրջանառություն ունեցող ընկեր։ Ասեմ, որովհետեւ չկա պետական տեսլականը այդ հարցում։ Ինչպես կան պետական մտածումը, ունենք համար Ադրբեջանը վերցրել է շատ հետաքրքիր նիշա այս ամեն ինչում։ Ինչպես բոլոր երկրները, որտեղ point to point ավիաներություն կան, այլ ադրբեջանական ավիաուղիները էլի point to point են հիմնականում աշխատում, չնայած կան նաև հաբային տարանցիկ թրիչքները։ Նույնը վրացականը, Ջորջիանը ու մնացածները։ Հիմա իրանք շատ դեպքերում դոտացիոն համակարգով են աշխատում, բայց իրանք իրականացնում են նաև բեռնատար փոխադրումները, օրինակ ադրբեջանական Skyways-ն ոնց որ, հա, ընկերությունը, իրանք բավականին մեծ շրջանառությամբ ու ահրելի ծավալով բեռնատար թրիչքներն են կատարում, ու այդ ամեն ինչի հաշվին կարողանում են դոտացիոն փողով, այսինքն տրանզիտ էլի, այո, բեռնատրան տրանզիտ, չնայած պետք է նշեմ, որ վերջին տարիների ընթացքում արդեն տենդենսը գնում է դեպի սովորական ուղևորափոխադրող ինքնատիրներով իրականացնել բեռնատար թրիչքները, այսինքն համարյա արդեն վերջանում են ժամանակը, որ կային են 747-երը, որոնք այնտենց բեռնատար կառուցվածք ունեին ու թռնում էին ամբողջ աշխարհով, հիմա ավելի շատ այդ բագաժի համար նախատեսված մասա ինքնատարի ացեկա փոխադրումները իրականացվում են այնտեղով, բայց հիմա այդ կովիդային իրավիճակի պատճառով էլի գեր զբաղված է այդ բեռնատար շուկան, եւ այդ ամեն ինչի հաշվին
նույն ադրբեջանական այդ ավիացիան կարողացավ բավականին մեծ այդ նավթային գների իջացման բան պարագայում կարողացավ մի քիչ լավ աշխատել ու բավականին փոքր մեծ կոպերը։ Ասենք նաև կվտանգ, որ եթե մենք ուշացնենք, այդ նույն ինքերությունը կարող է ստեղծել օրինակ Ադրբեջանում։ Հա, դե ասում է, էլի ավել պակաս մտքի չտանք, ոչ հարև ելք, ոչ հարև ոտք, էլի մեր կողմից։ Լավ, գալով կառավարությանը եւ պետությանը։ Հա, եթե դա կախված է պետության վերաբերմունքից, կոնկրետ ինչ քայլեր պետք է անի պետությունը, որպեսզի մենք ունենանք այդ ընկերությունը։ Եթե դա այդքան շահութաբեր բիզնես նախագիծ, հա, ի՞նչ նախանգարում, որ առանց որևէ պետական աջակցության այդպիսի ընկերություն ստեղծվի։ Դա գեր շահավետ նախագիծ է, ու իրականում նրանք պետք է հասկանան, որ բացի այդ տասնյակ ինքնաթիռներ, որոնք բնականաբար լիզինգ են վերցնում, որովհետև ոչ մի ավենկերություն հիմա իր սեփական ինքնաթիռներով չի աշխատում, լիզինգ պետք է վերցվեն, ու ընդհանուր մոտավորապես մեր հաշվարկներով ինչքան 240 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Այս պարագայում ես կարամ ասեմ, ընդամենը 240 միլիոն դոլարի, ու դրա համար էլա պետք գալու։ Կարող է նույնիսկ եթե բերվի, այստեղ մենք չորս կծվենք, սարկենք այդ ավիաներությունը, բայց միջազգային գործընկեր, որ մենք ունենանք, մենք կարողանանք այն հարցերը լուծենք, որ մուտք գործընկեր, վալա չի ստացվում։ Դա բիզնես է, բայց որնա պետության։ Պետական, այդ ես կանցնեմ հիմա դրան, հիմա պետական պետության կողմից պետք է այդպիսի համակարգ ստեղծվի, որը ճգնաժամային պահերին մտնելու է ոչ մենակ հսկելու է տնտեսությունը, այլ ստեղծելու է նախագծերը։ Այսինքն, մենք ունենք լիբերալ համակարգ, որտեղ աշխատում են տարբեր շուկայական գործընթացները, հա, բայց եթե պետք է լինի ինչ-որ մեծ ծրագիր իրականացնի, որը կոպիտ ասած Հայաստանի ազգային անվտանգության ու մեր բարեկեցության ամբողջ երկրի երաշխիքը լինելու, այս դեպքում բոլոր ամենալիբերալ պետությունները, նույն Ամերիկան վերցնենք իր տիեզերական ծրագրերով, բոլոր ամենալիբերալ ու ազատշուկայով պետությունները իրենք սկսում են աշխատել այսպիսի ծրագրերի վրա, որովհետև այս կազմակերպության, նույնիսկ եթե վերցնենք, չգիտեմ, սկսում ենք, չէ՞, դանել իր մարքեթ ռեսերչը, իր բիզնես պլանը, դա ահրելի մեծ ծախս պետությունը բաներ է։ Պետությունը պետք է ցույց տա, գոնե ինչ որ հետաքրքրություն դրա մեջ, իսկ մեր մոտ համակարգը հիմա հետեւյալն է, որ մենք ինչքան խոսում ենք դրա մասին, պետության կողմից դա ընկալվում է որպես, հա, ինչ որ հետաքրքիր միտք, բայց ես ավելի լավ ոչ մի բան չանեմ, որովհետև եթե ինչ որ դից առաջ գնա դա, ես ավելի լավ չուսումնասիրեմ, որովհետև դա շատ դժվար է ուսումնասիրել, եթե վերցնենք այս միջին վիճակագրական պաշտոնյա, չէ՞, ես կարամ պատմեմ ինչ բանակցություններն են եղել եւ այլն, ավելի լավ չանեմ, որ հետո եթե ինչ որ սխալ գնա, իմ վրա բան էլի, ինչ որ չարդյաձյան բան չանի, ինչ որ չջղայնանա, ինչ բանակցություններ են եղել։ Այդ ծրագրի շուրջ նաեւ վարչապետներ տեղյակ ու Դավոսի ֆինանսական ֆորումում ըստ իմ տեղեկատվության, այսինքն մեզ ինչ ասվելա, որ դա բարձրաձայնվել է այս ծրագրի մասին, դա 2018 թվի նոյեմբեր թե դեկտեմբեր ամիսներ, ոնց որ, հա, չնայած քաղաքացիական ավիացիայի կոմիտեի գործարույթը մենակ անվտանգության ապահովում է, բայց ներգրավել ենք նաև այդ կառույցը, քանի որ նրանք զբաղվում են ոչ մենակ անվտանգությունով, թե ինչպես տեսնում ենք, անվտանգությունով բավականին անհաջող են զբաղվել, բայց նաև ինչ-որ low cost-եր ընկերությունները բերելով, դրա մասին էլ կարելի է երկու խոսք ասել, այսինքն նրանք հետաքրքրվել են հենց կոնկրետ ավիացիայի զարգացումով, ինչքան էլ այնտեղ ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է եղել, բայց ներգրավել ենք այդ ծրագրում նաև այս կոմիտեն, մենք ներգրավել ենք, մենք Ավինյանի հետ ինչ-որ խոսակցություններն են եղել կոմիտեի կողմից, Տաթևիկ Ռևազյանը ինձ տեղյակ պահել, որ Իրան Ավինյանը պիտի Դավոսում դա ներկայացնի, բայց Տաթևիկին հարցրել եմ, իրանք եթե չգիտեն կոնկրետ մանրամասները, ասացի, որ դա դիսերտացիա պաշտպանելուց ավելի բարդ խնդիր է, ո՞նց է վարչապետը կամ Ավինյանը կամ փոխվարչապետը ո՞նց են դա ներկայացնելու։ Եթե մենք հիմա այդ ամեն ինչը անենք, իսկ
առանց հայոց երագույն դրոշի ոչ միտեղ հնարավոր չի այդպիսի մեծ ծրագիրը անցկացնել, այսինքն ոչ մի գործարար չի կարող այստեղ այդ ստեղծի, որովհետև այս ամեն ինչը փոխում է միջազգային շուկա, իսկ միջազգային շուկա փոխելու ընթացքում մենք դիմադրություն ենք տեսնելու տարբեր աշխարհակահաղական բևեռներից։ Դա պետք է իդեպ այստեղ էլ հարց է գալիս, որ պետք է միջազգային գործընկեր, որը օգնելու է, որի այդ հայոց երագույն դրոշի կողքը կարող միատել դրոշ կանացել, որի դեմ կարող է արդեն այսինքն պետությունը որևէ նախաձեռնողականություն չի ցուցաբերում ու կառավարությունը, այսպես ասեմ, որևէ հետաքրքրություն ներդրում ունենալու այս գործի մեջ չի ցուցաբերում։ Պետությունը ոչ մենակ չի ցուցաբերում նախաձեռնություն, նախաձեռնողականություն, չի ասի, հա, այլ պետք չի իրանց կողմից դա, իրանց կողմից պետք է գոնա մենք տեսնենք, որ իրանք պատրաստ են աշխատել, այսինքն պետք է ցույց տանք այնտեղ դրսում գործընկերների հետ խոսելուց, պետք է ցույց տանք, որ դա պետության համար գերզգայոն եւ շատ կարեւոր ոլորտ է։ Իսկ ինչ ես կարծում, իրանք ինչի՞ չեն մտնում այս գործի մեջ, որովհետեւ չեն հասկանում դրա կարևորությունը։ Որովհետեւ համակարգ չկա Հայաստանում պետական ընդհանրապես, ու ցավոք սրտի մենք այդ հեղափոխություն անում ենք, որպեսզի համակարգը փոխվի, որովհետեւ հեղափոխությունը դա երբ համակարգը փոխվում, համադրությունն է փոխվում, փոխվում է ընդհանուր կառավարման մեթոդները, բայց մենք ունենք ուղղակի իրավիճակ, երբ փորձում են ինչ-որ իրավիճակային կառավարում իրականացնել, այսինքն ստեղից ընդեղից փորձում են մի հատ դզել, այո, հա, կարող է բարի կամք ունեն, ցանկանում են եւ այլը, ոչ բոլորը, բայց թեկուզ ասենք մենակ գերագույն իշխանություն, բայց չկա մոտեցում, չկա, հա, բայց եթե ասենք թե ունենք, հա, մենք իշխանով ենք պատրաստ մեր յենթակառուցվածքները։ Յենթակառուցվածքի մասին խոսածվելը, եթե ճիշտ եմ հիշում, այդ ծրագիրը սկսել է գրել Սարգիս Գևորգյան Ատկարս ՍՊ-ի տնօրեն, հետո ես եմ միացել Ars Holding-ով, եւ այն ժամանակ նրանք հանդիպում են ունեցել Էրնիկյանի եւ ներկայացուցիչների հետ, այև ինչքան ես ինչքանով ես տեղյակ եմ, Էրնիկյանը ասաց, որ ոչ մի խնդիր չկա ու յենթակառուցվածքը հիմա սկզբի համար պատրաստ է, մեր մոտ տարանցիկ ծավալները аэроպորտի բավական են, որպեսզի այդ ծրագիրը սկսվի իրականացնել, բայց մի հատ էլ կարևոր հանգամանք կա, որ ես սովետական միությունը մեր մոտ ինչ տենտեսություն է եղել, պլանային, չէ՞, ու անլայման համար միշտ ամեն ինչ նախատեսված է եղել այն ժամանակ, չնայած շատ ու շատ դերություններին, բայց մեր օթանավակայանը կառուցվել է անլայման համար նախատեսված պայմաններում, կարանք ավելացնենք 4 հատ գիծ, որը կառուցվելու է այդ գյուղերի հաշվին, որոնք ի սկզբանե եղել են յենթակա քանդման, ի սկզբանե կառուցվել են արբատ մուցալերը եւ այլը, որ սովետի ժամանակ online-ում էին, այնտեղ այս յենթակառուցվածքը այդպես էր ստեղծված, որ դրանց փոխարեն պիտի բազմահարկ շենքերը ավելի քաղաքին մոտիկ սարքվեին, իսկ այդ գյուղերը հատկացվեին аэроպորտի online-ան համար։ Այս դեպքում մենք ընդհանրապես ոչ մի խնդիր չենք ունենալու ծավալի, հետո այկայի ռեյտինգը կբարձրանա։ Գյուղերը տեղափոխելու այլ տարբերակ չկա։ Չէ, այնտեղ հակառակ դեպքում կան, չեմ ուզում հիմա մանրամասնեմ այն ծրագրերը, սովետական տարին շատ բաներ են կառուցվել որպես ժամանակավոր, բայց իրանք այդպես էլ մնացել են մշտական, ինչպես ասում են, չկա ավելի երկար բան, քան ժամանակավորը, եւ դա շատ լուրջ բարդ խնդիր է։ Հիմա ես ասեմ հետեւյալը, այս ծրագիրը, եթե նմանատիպ ծրագրերը տենց ասեմ սկսեն իրականացվել, ֆինանսական հոսքը դեպի Հայաստան լինելու է համապատասխան շատ շատ ու շատ մեծ փոփոխությունների, մենք կարողանալու ենք ամբողջ պատկերը փոխենք երկրի, մենք բացի այդ ծրագրից խնձամոլիբդենայինի բարեփոխման ծրագիր ունենք, մեր մեծ ծրագրերից է։ Հիմա չմոռանանք, որ այդքան բազմահազարանոց
հոսք ալնում մարդկանց Հայաստան ու Հայաստանից դուրս։ Դա հայերը չեն։ Դա տարբեր ազգերի ներկայացուցիչներ ու դա low cost-er ընկերություն չի, որտեղ գալիս են մարդիկ, որոնք տենց խնայում են փող, որ գնան, մնան հոսթելում դուրս գան։ Եվ դա նշանակում է, որ այդ մարդիկ ստեղ գալու են, ծախսելու են փողը այդ տրանսֆերի ժամանակ։ Կարող է ինչ որ արանք են վերցնում մի քանի օր, մնում են ստեղ, այդ մարդկանց պետք է կերակրես։ Այդ մարդկանց համար պետք է ստեղծես ենթակառուցվածք։ Դա փողը, մեծ փողը, որը գալիս է Հայաստան։ Իսկ միակ բանը, որ դրա համար պետք է, դա ուղղակի տեսլական փոխելը։ Պետք է ուսումնասիրվի այդ հնարավորությունները, այդ market research-ը իրականացվի պետության կողմից, որտեղ պետությունը ունի մեր հարկերի հաշվին, ունի մարդկանց, ովքեր պարտավոր են դա անել։ Իսկ եթե պարտավոր չին ըստ այսօրվա ռեգլամենտի պետության, պետք է փոխվի այդ ռեգլամենտը ու ստեղծվեն այն կառույցները, որոնք արդեն նպաստելու են այսպիսի մեծ ծրագրերի զարգացմանը, քանի որ մենք հնարավորություն չունենք ինչ-որ long money, այսինքն երկար փող Հայաստանում չի աշխատի, այսինքն ոչ մեկ չի գալիս ստեղ, որպեսզի Ամերիկա, Եվրոպա այնման բիզնես դրվի, որը տենց մի 12 տարուց նոր իրամարժայի, ցածր մարժայի հաշվին փակվելու է։ Մեր մոտ ժամանակվա Շվեյցարիայի ու Սինգապուրի նման պետք է լինի այնպիսի մոտեցում, որը օգնի արագ օգտագործելով մեր հնարավորությունները, մեր աշխարհագրական հնարավորությունները, մեր ինտելեկտուալ հնարավորությունները, մեր արդեն ունեցված որոշ կոմպետենցիան, որը շատ է, ռազմական կոմպետենցիա, IT կոմպետենցիա, բիզնես կոմպետենցիա, գիտական կոմպետենցիա։ Մենք ունենք, իրենք գնում են, բայց դեռ ունենք։ Օգտագործելով դա ստեղծենք այսպիսի ծրագրեր։